Այսօր լույսը քաղցր է բացվել, քաղցր, բայց սենց քաղցր, ճիշտ է, մեր մեջ ասած, բայց նորմալ է ինձ թվում, որ տակի մասի նեկտարինները մի քիչ փչացած էին, հիմա սրանք կամ մի փոքր ջեմ կանեմ, մի փոքր եմ ասում ահագին է, կտրտեմ ահագին, կդնեմ երեխեքը ինչ կուտեն, այդ են ցեղինե ջան, էդ էինք ուզում ասենք, հա, կկտրտեմ ինչ կուտեն, ոնց անեմ, որ ես այս սորտից ունենամ, խանութներին չեմ տեսել, մտածում եք կորիզը դնեմ, բայց մինչև կորիզը դնեմ, մինչև աճի, մինչև բերք տա, շաբաթը մեկ կգնանք, բանից կվերսենք, մայրս է զանգում, ես ինչքան ճանճակ է, Լույս ջան, դռները փակ պահեք, սիրտես, մամի դա, Հետաքրքիր է, գիտես, նոր իրար հետևից եկավ սարցունները։ Չգիտեմ ինչից է, ես լացել ինտերնետ չունեք։ Չէ, ունենք, ինտեր կոմպյուտերը միացրած ինտերնետ կա, երեկ չկար, բայց հետո… Երեկ գիշերով, Կաստոյեն ձեր մոտ գիշերով նոր եկավ ինտերնետը, ես առավոտը մեսիջը թողեցի, գիշերը զանգեցի, ամբողջ օր չեք ունեցել։ Ունենք, իսկ ապակին մաքրում էի, Մեղրամի, այդ բաները տեսա, մեկսիկական խոհանոց է ուծար։ Հա, մը, Մեղրամիս մեկսիկական խոհանոց։ Մեղրամիս է դե հազի ոնց որ տնից դուրս էինք եկել ես կարանտինից, հինգ ամիսա տունն էինք, ասեցինք, ոնց որ առիթ գնանք բանը, ձեթ առնենք, մեղր առնենք։ Հա, երկու բանկային մեղր էիր առնել, մուքու բաց։ Ահա, էդի կոչվում է Մեղրամիս պասում։ Այո, Մեղրամիս, մեղր ես առնում, կոչվում է Մեղրամիս, այո, այս օրն ենք ընգել այլևս։ Լավ չի, լավ չի։ Լավ չի, լավ չի։ Լավ, հասնեմ պետի չէ էլից, ես հեռախոսը չգիտեմ, կարողա սիստեմն է փոխվում սարշենի կամ ինչ որ այա։ Արամ ես նատ կանջատես բռնես ձեռիցս։ Բայ լուս ասեցի, ինչ ասեցի Հայլում ես չեմ հասցնում նայել ինձ, բայց դա ինչ կարևոր է, տեսախցիկի հայելին կա, այսօր երեխեքը մրգով նախաճաշ են արել, ու դեռ չեմ դասավորել, այլ ճիշտ մի քիչ էլ կտրտեցի, մի քիչ էլ կերան, ուտենք, ուտենք, պայթենք, այնտեղ անման փոխվել է location-ը, այլևս, այսօր խան ավոկադոյ, ինքն համով ավոկադոյ է, Արամ, ուշկտ գնալու է, համիտ, բայց ասելու ես աղետիս է, աղդեր եմ կողքը։ Հավայց կարայր համտեսնեիր նոր դնեիր, աղդթույն Արամ, այսպիսով, այսօր վայելում ենք մեր նախաճաշը, ցավոք սրտի, բացի Լիլիթից, երեխեքից ոչ մեկ սա չել ուզում սկի մոտենա սրան, հիմա ես ուտում եմ, հավաքում եմ, արա մտացում եմ ռուսերին էլ նկարեմ ես սուրդանակ, ինքան բան ունեմ անելու մտացած, արա պատկերացրել ուչ, հան լավես աստեղ, ինչ էի ասում, հա ալիքը բան ունեմ անելու, մտացում եմ նյատրով հավեսով սուպի կանեմ ռուսականում, լոբով, սրանով, չգիտեմ, ինչ տեսնեմ մեջը գնամ, կամ զուկինիները տապակեմ, ուներ չգիտեմ, ապսոս ակուզեմ թարմ-թարմ սարքեմ, սարնարան չմտնեն սրանք, աշտե մի հատ ուտում ենք, ու որոշում ենք կայացնում Արամ ջան, համամի տես, արքան իրա ծնունդին բան է ուզել, սիրիալ է ուզել, ծնունդին կարում ենք, նկարելու գիրք ես արել, Նիլ, արքաս էլ է ուզում նկարի, ու շատ լավ է նկարում, ես ու կավա արքային էլ ընց, ինչ որ բաները արնենք, արձ սետ, որ նստի, ու
Չափ է, ծնունդի համար, ասա մի երկու շաբաթ, մի շաբաթ տեսի, ծնունդ մարը խուս։ Արմակ, այդ ինչ համար, կերեք էլ է ապսոսա, մի տոննակա։ Թոքթումի, լավը չի։ Նո, քաղցրները կան։ Արմակ, մեզ քաղցրները, կեզ քաղցրը չեն գա։ Համովա, հա։ Ինչ է կանում, ուրիշ լի։ Ինչ են կանում։ Սատրդե եմ ուղ կալիս, վրայդեի չեմ։ Ոտ հետ ուղես, իսկ կիրալ գնում ես հարկի։ Հա, չգիտես էլ է։ Արքան կատ էր ուզում, ալմոնդ միլկ էր ուզում։ Ինչ-որ քուկի էր գտել, ասում էր քուկի է նյուկ էր ուզում։ Արքա, արնակը կատ բանա, կատ հարը, կամ տղես, արի։ Ես ոտ կի լողացնեմ սրանց։ Հինա, լիլք մետ կատ հիցրատ կուկի էվ ուծում այլ։ Այս է իրա պանը, պանը, մեր ուզում էր հիմա չի ուզում։ Ինչա, ֆրայդ ռայս, բեկ, կոշիկներով սեղանի վրա, ոչ ինչ մարդ չտեսա։ I'm fine. You're fine, համին եմ կեզ ընգար։ I'm fine. You're fine, okay. Նրա պարկաց ամնում։ Okay. Մնում ես սրավոզերի պարկի կեղտին։ Պճանում էր, կողքերից պճանում էր, կտրեցի ոնց որ չթովեի լրիվ է պճանալու։ Լավ մաքուր սիրոն համով քաղցր, ջուսի։ Հլ ես փորձի, պլիս, միատ կծի, պլիս։ Ասա ինչ լավն ալի։ Պապուկ էր ես մետը, դու պապուկ չես սիրում։ Չեմ սիրում։ Մնան լավն եմ պապուկ։ Դի չոր կաս, առան նրեցի չոր էրը։ Հանի լվավ կեր տղես, ապսոսա։ Ասա պոչ տայի օրը։ Ինչ ալի։ Ասում է չկա է։ Can you bring me scissors? Կանաչ։ Ես եմ կանաչ։ Այո։ Կանաչ չի գիտե որ կանաչ սիրում ես։ Ես տեսել այկ էլ ուրա։ Բայց չեմ բացել, ուզեմ մեկն էլ գա մի անգամից մի հատ էլ սպիտակ։ Եվ ինչ էինք, էլ մյուս էինք գույն էր։ Մյուսը սպիտակ չէր էլի։ Հա, սպիտակ է։ Այստեղ էլ ձմերուկ պարտի է, հիմա դիմաց է տրել եմ տղես։ No, I don't want any because it's sweet. Նայք, սվա կորիս կա մեջը չի ուտում։ Ես չան հանի կերել ու կորիսը։ Ամենա լավ կտորն է տվել։ Հետ ուղարկելու բան չունես լիլ։ Ո, բան ու լունի հետը։ Ինչ է։ Մանկի։ Նման չէ, ով այ հա։ You can take this one out. I'm not a snack. You can get a snack. I'm going to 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 get a snack. Ռեֆլեքս ամնաց։ Հիմա որ դեն ջամ գալի, ուզում ես մի քիչ ննջես։ Բայց դրա փոխարեն մոտ սուրճ ես դնում, խմում ես։ Փակե ջան, ձեկել։ Սա ոչ տալ է։ Դու պիես է ծարա։ Մեր պոստալուն ու չտա։ Իմի ջալու ծնոր բայց ինչո՞ւ մեկը բան ու բարկե գրել էր real estate եմ աշխատում։ Ես գրեմի մտա հոգնի, real estate եմ աշխատում, տենց հնարավորություն ունենք մարդկանց հասցեները բան անելու առնունով, ազգանունով։ Ինչո՞ւ է, մաչկես ինչ-որ մեկը էլի հասցես, հասցես տեղը բան, ախան ասում, մամա ես ինչ արի, կարող էլի ծնունդի սպանայք։ Ասեմ, լիլիթս շոր ա պատվում էլ, դրա մեկ դա խանութ գնալու չի գալիս ճիշտն ասած։ Բայց ես քանի օր գնաց մի անգամ ոնց մի քիչ ասեմ։ Չի բան ենք առել, մենք ինչ-որ բան ենք առել։
հասկանալի է։ Շու երկար բան է։ Ահա, այդ է կարողա։ Այդ ասումա։ Ես ունեմ սրանից։ Մի ռոպես է, մանդոլինը ունեմ։ Ուս կիրան ատեսնեմ ով ա ուղարկեմ, որ տրվից են ուղարկեմ, սա չեմ սպասում։ Ես ենց բան առել ես, մանդոլին սլայսը։ Չո բարձում լիլիթը առնես։ Ենքյուն նոտար դրած։ Hi, I saw you making borscht and I think you could really use the mandoline. I slice everything on it, carrot, onion, cabbage, really hoping you are going to like it. P.S. Got your address from Cotton Candy Video. Cotton Candy Video, ոնց ենք նկարել, որ հասցեն Երևանցելա. From Alina Plokinger. Thank you so much, Alina Jan. Appreciate it. I actually have mandoline, I'm just lazy to use it. But this is good, this is like the modern version of mine. Thank you so much. Չգիտեմ ով է, ճիշտ եմ ասում։ Լի։ Okay, mandoline ենք ստացել։ Եթե քոսկույտ է նորը վերցրեցի, փոքր բանով, ավելի փոքր քիչ տեղ գրավող, ու մոռացել եմ ուր եմ դրել, հիմա բացեցի, նոր տեղը բերեցի, որ դրել եմ այս դարակի հետևն է, որ երեխեքը ձեռք չտան հանկարծ։ Բացենք ծանոթանը։ Այս ռուսերին ալիքում ենք, չէ արամ մենք էտ Cotton Candy-ով բան արել, բամբակը քաղցր, որ նկարահանել ենք, դուքը որ բացել ենք, հասցեն դրա վրայից է տեսել, բոր սարքելուց է տեսել, այլ երի ձեռքով եմ կտրատում։ Ձերքով չեմ կտրել, ինչով էի կտրում բորշը, պրոսեսերով պտտեցի։ Ես աս չուզեց, հիմա մի հատ պտե անեմ սրանում, այն չանում, մի բոպտի կտրամ, ու կտրամ, ինչ կտրամ։ Ես հիմա ծույս տալու բան չունենք, սրանում մի բան կսարքեմ ես քանի որը։ Հիմա չէ, որ գործիք ունենաս, Այն հեռուներն եմ դրել մի գործիք, բայց այն ջերին ատվել, հա ջերի հին գործիքն ա։ Չել մեծ տուխա լավանում, պահենք տուխը։ Ուվեր ստացանք էլի։ Ես եմ դնում կովեն Արամջան, ուվ է դնում։ Ուզումես ես դնում։ Ինի մինի մայնի մոչան ենք, հիմ բարի ժամանակների պես։ Դու դիր, ոտը բարավոտը ես եմ դրել։ Ինի մինի անեմ, ոտը վստահավոր, ես միշտ մի բան թարս եմ անում, ու միթ էի սկսում, որ… Դե առա շուտ առա։ Ինի մինի մայնի մո, հաչորդ ես իմի չգիտեմ, իվ ու դա Ձերս չգիտեմ որ դնեմ, ձերս մի բան ոլորվեցի որ դնեմ, ոկի մոմո, ամնակարվոր որ դրա բարեր մինչև ես չգիտեմ, ոնց որ ուղակի արտասանեցի, դե լավ, ոնց կաս ես, ես որ լուսինին աղան եմ տվել, լիլիթին աղան եմ տվել, կյանքի որոնքն ա, մեզ տենց մեծացրել են աղացնելով, մենք էլ ձեզ ենք տենց մեծացնում։ Հոսկով լիրիտ լուլուսինը նստեցին երկու քույր աղացին, այսօր… Արմջան, մենք սվատ տեղում եք կանգնած։ Իսօր որոշրեմ էի, այսօր էլ ակիչ, վաղն էլ ակիչ, եթե այսօր ես որոշել եմ տանգործ անեմ, մի տոննա լվացք ունեմ ծալելու, անելու, հանկողիններն եմ փոխում այսօր։ Խոսքով անշնորակալ, անիմաստ, անանանանան գործա, տան
գործը, ասեմ ձեզ, բոլորը դա գիտեք, անողների մասին է խոսքս, չանողները ինչ իմանան, այդ ինչ է։ Պրոֆեսոր Վայթ Քլավիկ են ուտում, Սպիտակ Քլավիկ, չեմ անում կինո եմ, թրջել կինո այու, մի քիչ թաբուլեք անեմ երեխիքին, վաղը ուղարկեմ հայկական, վաղը մենք գնանք հայկական խանութը մեծերին ուղարկենք, մենց ասցիվ ոնց որ մենք փոքրերն ենք, իրանք է մեծերը, երեխիքին բաժանել ենք մասերի, ասմ ենք մեծերը, փոքրերը, մենք երիտասարդն են ուղակի, որ Թոլիվուդ գնան, ասեմ կարմիր պղպեղի մածուկ չունեմ, լավ աշ չունենք, կամած մածուն չունենք, մի հատ հիշեք էլի, մի քանի բանկա, որ գնաս առևտուրան ես, ասենք Կոսկոն գնաս, Ռալֆսը գնաս, կամ ուր գնաս, մեկա, եթե հայկական խանութ չես գնացել, ինչ պակաս բաներ կան։ Բարո գնանք ուրիշտեղ հայկական խանութ չես։ Այսօր էլի նստած նայում է Սաութ Դակոտա, շատ ամերիկյան նահանգ, պատրիոտա, պատրիոտամետ, հայրենասեր նահանգա շատ, նայում է տունը, Սարի Գագաթին, աշխարի ծերը, շատ սիրուն տունը, քանի հեկտար հող ուներ? 30 հեկտար, ինչ հարժեր, 800,000? 700,000 ամսական վարձը ինչքան կգա? Երի չէ հաստատ, դա ոնց տենց, այսօր մեր տան վարձն է, վարձը չէ, գինը, մատ ուզում թիվը ցույց տամ, ինչ չարապաստիկ թիմ աչք, թիվը, դի ծախ ենք տունը արամ, assessed value, լստը նայի, տունը ծախվեց, ինչ է վից է, ինչ հանենք, կարող իրանց գրեմ, ասեմ, կարող եք մի $2 ես կոմ են կոմ անել, ինչ է վից է, ինչ ենք անում են, սուրջ ենք հում չէ է։ Միտարաշ ջնջես մենք, այս ամյանից հետո փոխվել է։ Հաստատ, լավ հույս տվեցիր, ասացս, որ հա, լավ ա, տունա, հերույա ես, այն, այնա, բայց ասենք ուզում ես հայկական խանութ գնաս, ասենք գն, հետաքրոպիկ հայկական խանութ ես, մենք երեկ էլ ճանապարհ ենք գնում, այդ կողմերում է գնացինք, մի հատ հող նայեցինք, որ ամեն ինչ արած է, մնում է տունը կառուցվի, գնացինք այդ կողմերը, էլ ես կողմենքում, բայց մեր համար է լավ, ասենք իմ համար, քո համար, որ տունը կտրված լինի, անտառի մեջ լինի, կամ ասենք չգիտեմ գյուղի անկյունում լինի, բայց սրանք, մա մեծերն ու փոքրերը, իրանց համար հոյ անտառում չեն ապրել, պետք է գնան աշխատանքի, հա? Այդտեղ ձունը լա գալիս, լիճը սարում։ Նա մանավանդ, որ ձունը գալիս, լիճը սարում, այդ ճանապարհները փակվում են, մինչև առնակ այդ սարած ճանապարհներով գնա գործի, կամ դասի, ասենք ես ինչ կլնեմ մինչև գնա գա, որնը կամուսնացնենք առնակի նոր գնանք, ով չգիտեմ, չգիտեմ, որ բարդա, բայց համեր չես ուզում մտածես է, որ մեծ լինեինք, հանգիստ մեր համար կգնայինք անտառիցերը կապրենք, չէ, հետ էլ չեմ ուզում, բայց են, որ ուզում եմ գյուղ գնամ, գյուղոտ, հերո, խախանդ, ուզում եմ, բաժատ, աժամ, ես նենց հպարտ եմ եմ աչկա չապոր գոն է, խոտյաբը, ուրիշ բաժակով էի մտածել, բայց սրանցով դրեցի, ուրեմն, հարգելի բարեկամներ, հիմա ցերեկվա սուրջ ենք խմում, կենտրոնանում ենք ինձ կանքից ինչ ենք ուզում, ուր ենք ուզում տեղափոխենք, շատ եմ ուզում, գնալով ավելի շատ եմ ուզում, դեռ ես շատ ուզում, ինքը ինձ այն շատ ա ուզում, այսօր առավոտներ որոշեցի ստեղ լիկը սարդի բունը, աչինց ծախից աստի այսօր համել է ստեղ եմ լվանում, բայց հելը չեմ հասել ստեղ, չի ոտև ընդեղ հելը չի վերջանում, ինչ է վից է, ադիկա կարևոր չէ, արմ սուրջը թապեցի, լավ ճանապարհ ես գնալու, հելը նայ, համ գնալու ես, համ լիճա լինելու ենտեղ, մի գուցե և ովկյանոս ա լինելու,
Այդ կողմեն էլ լավ, Սոլվանք, որ գնացել ենք Սանտա Բարբարա, բայց այնքան թանկ է, ու տներն էլ կամելի աշխարից կտրված, չէ՞, աշխարից կտրված է հեկտարով, հողերով, միլիոնով, եսիմ ինչքան, այդ գները է, շատ լավ, ամուսինս ասում, տենց ֆտում, որ առնենք, մի հատ ռեստորան անենք դրսում, բացօթյա կամ չգիտեմ ինչ, ոնց որ տան ծախսը կհանենք, բարձը կհանենք, ոչ թե օրի գնա աշխարհի ծերը, այդքան մթերքը պետք է գնա ծերես. Ես Կիկոսի մայրն եմ, ամեն ինչը ոնց որ շատ բարդացրած ու մի խոսքով, բայց ինքը ասում է, եթե չձգտենք, չենք էլ ունենա, ասենք մենք չենք կարող տուն առնել, որ մտածում ենք այդ ժամանակները նոր գործը ոնց որ սենց թե տոտիկ-տոտիկ, բայց արագ տոտիկ, գործը բարձրավել, լավանում էր, մամայինս էլ այնտեղ, մամուս էլ ասեց, «Էй, բնենք տուն, հետո փնտրեցինք, ասենք տուն վերցնենք, մեծ տուն վարձենք մի քիչ, ավելի որ բոլորս տեղավորվենք»։ Մամայինս էլ այնտեղ, մամաս պապաս, երևնակ մենակ Արնակն ու Լիլիթն էին։ Մամաս ասեց, «Մենք տուն առեք, չի գնում վարձեք»։ Ես իրականում որ վարձեի նույն համարի առածիդ գիններ տալու ամսական։ Դենց որ ան հեչ նպատակ չունենք, բայց որ չառնենք, հիմա մինչ հիմա վարձով էինք ապրելու, չէ, պետք է ուզենանք, ձգտենք, որ ձգտես կհասնես, ասում եմ, ես ուղղակի մի քիչ ավելի բան եմ, մի քիչ սատ ծանր եմ կշռում ամեն ինչ, ինքը ավելի ռիսկով է, ոնց որ իրար լրացնում ենք, մի լավ բան կա դրա մեջ։ Տապա, հա, ես շոգներ այլի, մաղ չի ուզում մի բան անի, տեղից շարժվի, իպեր կովենք, խմում թարմանանք, էլի մեկա բայք ենք ուզում անենք, դու ես էր մի քիչ բայք արեցիր, հոգնած էրը, էրեք ենք հան ուշ եկանք, էս ու առավոտվանից կանիս են դուրս եկանք, երկու ժամ նկարել էր ընթացքում, ոչ ընթացքում չէ, եկավ տուն ու նստեց, որ մոնտաժ է, մինչև ժամը երկուսը չէ վերջը, հետո հասկացավ, որ չէ, ինքը մարդ է, ռոբոտ չի, ասեց ոչ մի բան էլ չեմ դնում, մի օր ոչ մի տեղ վլոգ չենք դնում, քնեց, այսօր ցերեկներ էլի դեռ չէր, որտեղ մարմինը դեռ չի հասցնում, ասենք մի քանի ժամում հանգստանա, դու գոնե շաբաթվա մեջ երկու օր պետք է ոչ ման չանես, ժպտում է խորամանք ժպիտով, բայց լուրջ եմ ասում, պետք է հանգստանաս, կամ ասենք ժամ ունենաս անելու ու չենք անընդհատ գործ անում, կամ նկարումը, կամ մոնտաժանում, կամ նկարումը, կամ մոնտաժանում, չի հանգստան, կամ գնում ակայլում ագարիսա, մեկ էլ ուտելուց անստում, մեկ էլ հիմա անստել ստեղ, հիմնականում կաբինետում անստացս, ես էլ հոգնեցի, չգիտեմ ինչից, մտքերից հոգնեցի, որ չեմ կողմնորոշվում, երթեմ են, երթեմ են, համեն գնանք, ես ապակ եմ մի հատ, ջուրը բան հարց ունեմ ես, հարց ձկաբույծերին, ես մեր ֆոնտանի մեջ, ասեցի ոնց որ կուլտուրական խոսել, շերեփուկներ կան, հիմա մտածում եմ, մենք չենք ցանել նրանց, իրենց ոնց որ ծնվել են, եթե այդ շերեփուկները թողնեմ ասենք, ջուր ավելացնեմ, կեր տամ, ձեր կարծիքով գորտ կդառնան նրանք, դոդոշ կդառնան նրանք, թե ինչ-որ տեսակի ձուկ կդառնան, ինչ անեմ, բայց հետաքրքիր հարց է, իրանց ոնց որ բաներով, օչերով շերեփուկներ են, կաղա շերեփուկ չեն, էխեք շերեփուկ են դրանց, ասում ձեր մի տվեք, կաղա ձուկ դարնեն, խորովենք ուտենք, խորոված ձուկ ուտեի արդը։ Մսանյան գրեցի խարնվեցի նոցոր մամուրների իրանք երևի կուտենել այդ բաներին, չէ,
գիտեմ ինչ են, որդ են, շերեք, մի խոսքով շատ, այսօր շատ էին, ոնց խոշոր են։ Ինչով կերակրեմ նրանց արդյոք, ծմեր ու կիկեղևները, բաները։ Ինչով իթե, բայց հետաքրքիր է, ճիշտ շերեփուկ են, իրանք իրանց ծնվել են։ Ես չեմ հասկանում, դուք արդեն չվել գնացել եք, սրանք մեծացել էին։ Նորից ծնել, նորից ոնց որ աշխատեց։ Հետաքրքիր է, դες ձախուկների դա է նրա։ Ինչևից է, Արամ ջան, այսօրի կողմն էլ պետք է մի հատ ջրեմ։ Արևա այն կողմը։ Ինչ է ճարև այքորոպես սպասեմ։ Երխիքը ծանցրանում է։ Ինչ անենք, երխիքին էլ հանենք ջրենք։ Այն լիլ, լավ հիշել եմ, սպասեմ կայցեմ։ Լիլ մի հատ պուլ արելի։ Inflammable, մի քիչ էնց խոշոր, բայց շատ մեծ չլինի։ Նենց մեթոդ, որ ես ու պապան էլ տեղավորվեմ։ Դե որ երեխեքը քնեն, ասենք մի բաժակ մարտինին վերցնենք, գնանք մեր լողավազան, ափին նստենք, խմենք։ Սուզես, տանեմ քեզ ոնց որ ծովի ափ։ Բայց հա թող առնի գնանց, այս շաբաթ հարանոց ա լինելու։ Ջերմաստիճանը ուրիշ բան չմտածեք, խմեցիր սուրճդ։ Ինչ լով խմել, շուր ես տվել, ծառերի տակն եմ լցնում, բանը շլանգը ձեռս էր, մի հատ էլ մեջը պահեցի, բայց փուլը լավ եմ մտածել, այդ կզբաղվեն մի քիչ այսօր շոգերանգավ։ Դարդերս իրար են տալիս, մտքերս, գնացի կարամ, տուն եմ առնելու քո համար, սարի գլխին, անդեղ է լողավազանով կուզես տուն ունենանք։ Մեր էլ այսօրվա թեման ա մեր, ոչ ինքը մի բան որ որոշում ա, մտքին որ դնում ա, ինչ, ես համամիտ եմ, բայց ցույց շատ դժվարիս ա գալիս, էլ պետք ա մարսեմ այդ միտքը։ Դուք չեք գա, մենակ ինքը կգա, քսրած ունի մարդը։ Հա Սան Դիեգո։ Անցած տարի մենք գնացինք, լիլ դու ստեղ չէիր, շատ լավ ծնունդ արեցինք։ Հա? Ես եկա։ Դու չեք ար, չէ, փոքրերով գնացինք, շատ լավ ծնունդ էր։ Այդ դրա համար է լավն է, որ ես շուտով կտա չեմ։ Արմենը Սմանթի ա սարքում հիմա ռեցեպտին ա նայում մամային։ Մենք տախտակել ենք, որ նրանց կհարտես։ Okay. Սոխը մի քիչ փոքր փոքր ա, այստեղ էլ լավ աղա, էսի լավ չի ա։ Լավ աղա։ Չէ։ Նա դա սրանից պիտի առնենք, հա, նորը լիլ։ Հանում ես երկու։ Փուլ արա երեք հետ։ Ջղան։ Հա, ջղի տղաս։ Կտրտի ջղան։ Ինքը ջղում ա, չի կտրտում։ Այս սովորի մի հատ լավ արա ինքնուրույն, հետո անգլերենը մի հատ նկարեք իրար հետ։ Լիլ, կարաս քո Beyond Meat-ը առնես, դու էլ քո ձևով անել, քո չմսով անես մի հատ առանձին։ Այսի որտեղ կարաք աղակ, ահագին համեմունքը, ու խառնեք համ այն մսին, համ այն ոչ մսին, դու վիգն տարբերակը կանես։ Էգ յոգ։ Մեջը էգ յոգ կա։ That's a wonton, sir. Դու կարես, ես կասեմ ոնց անես, դու քո խմորը կանես, ջուր, ալյուր ու ոչ մի բան, աղ, ջուր, ալյուր, աղ անես, շատ լավ խմոր կլինի։ Դրա մեջ կփաթաթես դու քոն։ Ուզում ասեմ ինքը կարա իր մսով տարբերակալի, դու վիգան վերժնը ցույց տաս, ավելի հետաքրքիր կլինի։ Վերժն էլի։ Սովաց են բրինձ են ուտում, տուշիտ են ուտում, գրտել են։ Անուսնիկս երի ռոլեր կանեմ սուշի։ Ան էս ունեմ ավոկադո ունեմ։ Մի խոսքը, սեր ոտի վրա են ուտում։ Դու չես կա իր ծնունդին, ի՞նչ ես խառնում։ Ահա ծնունդն է մամա։ Ուր են գնալու։ Ասում եմ, որ տենց այ իմ ծնունդին գնանք դենտիստի մոտ։ Դենտիստի չի սիրում։ Քոչ սիրած տեղը։ Օ դենտիստի մոտ գնում ես էկո 3 շաբաթ։ You're in spare places saying, no it's not because you want to go there. I don't. You just say it. Մենք բեկել ենք։ I don't. Okay, we're going to go here. No. Yeah. You know fine. Ինչս է սա լավ գերելա։ Գերել տրզելա։ Ուրա ձակը։
մեր ձակը։ Այդ հերիքա ձենը հանեկով հավեսունի արքայի գրգռոցին։ Արքա դու հերիքա լացես ստից բաների համար։ You're almost 9 years old, 9 տարեկան մեծ տղա ես։ Don't cry, մեռնեմ ես քեզ։ Գտանք։ Ինչ ես անում։ Դիչերջինեմ։ Ինչ է իր անում։ Մաղավորա, չին այներեսիս։ Սա վատ նշանա։ Ինչ ես արել տղես։ Nothing. Ինչ պտի անար։ Ինչ ես անում եմ ես քեզ։ Ինչ էր անկատը լինի, ինչ ուզ առավոտից իրա համար ես կոմենքոմ գնում, քանդում, պատրում, տապալում, ուներ մաղգլինա։ Ակլը կարտովիլներ ես նայք ոնց են բարձրացել։ Դու մի ասա ժողովուրդ, պետք է ջրեմ ես սրանք, ես էլ չեի ջրում, ասում եմ ինչև ծաղկելը պետք է ջրվի։ Ես հակել եմ, որ արևը չվառի։ Ինչ թվում ա, սրանք հա, ինչ թվում ա, ջինջերն ա, կոճապղպեղն ա, ստեղ հիշում եմ կոճապղպեղ դրեց, ինչ է լավ հեշտ այցել ա, չգիտեմ, բայց երբ մի երեկ ամիս պետք ա լինի, ոնց որ ասնի էլի, սխտոր ներել է ծնկել, ոչ մի հատը հլը չի ծլել։ Կարտոֆիլը լավ բացացել եմ, ոչ էլ հլը տերևը կերել ա ուտողը, որ անհասկանալի մի կենթանի կա, որը ուտում ա։ Ստեղն է, ստեղ էլ ոչ մի սխտոր դուրս չի եկել։ Ինչևից է, կարտոֆիլի լավ բան ենք ունենալու, բերք, պտի գաք հավաքվեք, ալիքով կարտոֆիլ փորենք, այդ օրը կարտոֆիլի օր ա լինելու։ Սիրունս, ինչքան խնձոր ա թափվում, սկյուռը բանը, յո, հարևանը բարձրացել ա կտուր, ես էլ լավ պատահականի փր գնամ, համ էլ հարևանին կնկարեմ, եթե ուզում եք տեսնեք։ Սիրունս, սիրունս, բառովս։ Հիմա ինչ տեսնելու բանա, մի հատ ոգևորվել եք, ուզում եք տեսնեք, հարմար թա էլի։ Հրանք, գլխիս էր ընգնելու, բայց ինչ լավն էր ես մեկը հրմատնայք։ Ես հրանք էր սենց ուտում են, ինչ անշմորգ ձևի ուտում են, ես չգիտեմ ովքեր, սկյուրներն ու մկներն ու չգիտեմ որ կենթաններ ու գցում են ծառի տակ։ Ես կողմ են կողմ էլ են կսում իհարկե։ Հա, կացախ պետք անեմ, ճիշտ եք ասում, տնական խնձորի կացախ կանեմ, ահագին ունեմ։ Ոյ, հել են սիրուն կարմրաթուշը, տեսնում եք, ինպես ձերքս զբաղված է, չեմ կաղող անում, այս պետք ուտվի։ Ես պետք դնեմ ստեղ։ Ես սեղանին էլ ունեմ ահագին հավաքած։ Ելիկները գնալով մանրացան, լավ ծաղկում են, լավ ինձ որ շատանում են, բայց մանր, մանր դիրքա։ Ենք հանա հասել, որ պոկում ես ճակում ա։ Պապուս ասաց շակեր։ Այս մեկը ձեր համար եմ ուտում, պատկերացրեք։ Այս ինչ լավն էր հեղնը ճան մեր համարինը։ Մոբիները սրանով սիրում բարձրացան։ Այս էլ ինք նորին կողմ նորոշվեց։ Հրհանս ընտիրա։ Այս լոլիկները չգիտեմ ինչի մասին են, բայց ժողովուրդ, ասեք լոլիկի թթու, սենց կանաչ, ինչ քան ենք սիրում ձմեռը ուտում ենք կարտոշկով, ճան։ Ջուր դնեմ մեջ, ասում եք չէ դա ասում եք։ Ջուր միդիր, չէ տղես։ Ծնողիս բոլորը։ Հա, ինք փափուկ մեսա, տավարն էր, չոր, դրա համար տավարով եմ, որ արել եմ, ջուր եմ դրել մի քիչ փափկին։
Ես մի հատին հայտ եմ դրել լոբոն։ Ինչևից երեք նանան քաղեցի, չորացրեցի։ Բայց վլոգ չէի անում, մեզ չտեսակ էդ մի բանը, առանց ձեզ եմ արել։ Ինստագրամ եմ դրել։ Ստեղ էլ եմ ռեհաններից պոկեցի, ստեղ էլ դրեցի, մի քիչ կպնի, շատանա։ Ավոկադոյի ծառը լավ, մեծացել է։ Մոյություն չունենք, ջան։ Ամեն բողոքական հետ։ Ինչ։ Ասես we can go San Diego։ Անքա։ We can, տղես, դու ինձ հարցրա, Արմակին ինչ ես ասում։ Just doesn't want to go there։ Այո, ինքը չի ուզում, ինքը չի գա մեր հետ։ Yeah. Արմակը մեր հավեսը չունի։ San Diego չի ուզում, բայց մենք նա քուրա բացած, ու սենց ամբողջ օրը։ Ասում եմ չտանք էս երեխուն բանի, ինչ է փայլևանի։ Փայլևան չէ՞։ Փահլևան, փահլևան, փայլևան։ Փահլևան։ Right? Mhm. Goodness. Wait, this is how I climb. I'm not gonna climb. It's too easy. Ես ճանաչի վրա երկու երեք-չորս անգամ եմ նստել. Վեց տարվա մեջ, յոթ տարվա մեջ. How you do it? Ուխնում քեզ. Wow. Oh, hi. Okay, check this one out. Nice. It's so good. Okay, գնան վերջացրեցին, Արմակը ցնաց լավ մանթի սարքեց, միսը շատ լավ համեմել էր տեղը տեղին։ Դուր գեն դա։ Փոքրերը կերան մեծի սարքած մանթին։ Լուսինը մեջի մսերը չի ուտում, վրայի խմորներն ա ուտում, մսերը թողնում ա։ Ես էլ փոքր ժամանակ պելեմենի խմորներն էի սիրում, այն որ պետական կարև վարդագույն, ցենց ռուսական տուփեր էր թղթից։ Ո՞վ ա հիշում դրանք, իրար կպած կպածել էր լինում մեկ-մեկ, սառացրած վաճառում էին։ Այնքան էի սիրում, որ մեջից միսը ընկնում էր, խմորը դատարկ էր մնում։ Այդը տենց, հիմա ինչ ենք անում, ամուսնակս եմ, որ ասում եմ, ով աշխատի, նա կուտի, սուշի եմ արել, համով։ Այդ ինչ ենք անում, բոլորը կուշտ են, կերած են, հիմա մի քիչ երևի TV կնայեն էս կողմենքով, ատամ, մատամ, ինչ ունեն, չունեն, ու չէ, չէ, ինչ ատամ, մատամ, փոքրերին եմ լողացնում էսօր։ Արամ, դու կգաս երևի կուտես, կվերջացնես, ինքը մենակ չի նստում ուտում, եթե պետքա ուտի, ստեղ պետքա կանգնած լինեմ կամ կողքը նստած լինեմ, բայց ես հիմա չեմ կարող ուտել, ուտել ախորժակ չունեմ ուտելու, համ երեխեքի մանթի պոչերից մի երկու հատ կերա, ու համ էլ ես պոչերն ա մնացել սուշի, հո, ես է պոչերը իրա հետ կուտեմ, ապսե չեմ կեղտ ուտելու, հանկարծ չվախենակ, ինչի վրա արեկը տրտել եմ, դրանով էլ ուտելու ենք, դրա վրա էլ ուտելու ենք, իրա թանձրուկները կախարդական, սա զարմանալիորեն համադրվում ա սուշիի հետ, փորձեք ինձ ասեք, սոյ սոսն էլ կլինի, գերայտր ձեր տղես, յա, այսօր շաղ ես անում, յոպ, ուտում ես հլը, Լիլիթի ապերն ա, Լիլիթս միշտ ախորժակը տեղ, Լիլ հիշում ես, իշտ միշտ ախորժակը տեղն էր, կգնային քնելու, պապա ինքս որ ստեղ էին, դե որ երեխեքը, արդե շուտ ենք դպրոց են գնում, երեկուններն են մենք հայավարի նստում հաց էինք ուտում, կարտոշկա էր ժարի տանում պապաս, ու այդ հոտի վրա Լիլիթս գիշերանոցով գալիս էր, իբր պատահական գալիս էր ջուր խմելու, դե պապն էլ որ տեսնում ա, երեխեն եկել ա ջուր, արի ջանին մի առնեմ, այդպես գալիս էր համով համով ուտում, նոր գնում քնում էր, հիմա բեկն ա, անընդհատ կուտի, սիրում են իրար, Լիլիթին շատ ա սիրում։ Yeah. You want more? There's some. Here, Kylie, here, Kauti. I am Gali, says Patrasta. Yegush. Misty. Some money hit for Nasrides. Baba, it's called designer. I'm sorry. Take it, Jura.
Մեզ մոտ հիմա սովորություն է սիրանում ենք ջուրքը։ Դիզայնից տեսքից գցում ա քո եղած չեղած դիզայնը։ Կարո՞ղ ես ձեզ բան լցնեմ վրան։ Արել եմ, սրանից եմ լցրում։ Շատ մի լցրա։ Մնաց ձեռը։ Ոքե լավ, ինչքան ուզում ես լցրա, թողում եմ։ Թույլ եմ տալիս։ Հերիքա։ Հերիքա։ Լավ է։